Շարունակենք մեր հաղորդումը բանաց այն են սիրներ, դագավին ձեզ ետ են ծանի հաղորդավարգը Քևորքը և հուրին սիրներ և մեզի միացան Հոմենտմենի ընտանիք են երկու անդամներ, Հոմենտմենի լիպանանի շրջանային վարչության անդամ Լևամի ներգայացուցիչ Թալար Պեպեջյան, բարի եկա ձեզ, ինչպես նաև Լևամի անձնախումբեն ներգայացուցիչ Վարդան Նարեկ Ջիբելյան, այո, բարի եկած ես եղբայր Վարդան Նարեկ, և մեր ունգընթիրներուն ասենք, որ մենք պիտի խոսինք այսօր Լևամի մասին, հիմանոք, որ ունք չենք իդեր Լևամը ինչ է սիրնել, առաջին հերթին ծանոթացնենք Լևամը, Լևամ ինչ կնշանագե, և անգի հետ կգանցնինք պատմության, և ներգա հանքրվանի Լևամի խաղերուն, ինչ էր, Լևամը ինչպես ընթաց կարած է, պատմությունը ինչ կսել Լևամի մասին? Ուրեմն մենք արդեն երկու դարի հետ կնշենք Լևամի հիմնադրության 60-ամյակը. Արդեն 60 տարի. 1966-ին սկսած են Լևամի աշխատանքները, իբր Լիբանանի երկրորդական վարժարաններու մարզական խաղերու հանձնախումբ։ Այո, մրցաշարքի պրևը սկսած է, դպրոցներու միջև։ Մրցաշարքներ գազմագերբելու և մարզանքը աջեցնելու և կաշալերելու բանով։ Դպրոցականներու մոտ։ Այո, հայկական վարժարաններում։ Այո, այո, հայկական վարժարաններում։ Եվ պետք է ասել, որ ամեն դարիալ բոլոր հայկական վարժարանները ընդհանրապես իրենց մասնակցությունը կբերան, չէ՞։ Կրետը, կփորձենք միշտ բոլորը ներառել։ Այո, շատ լավ, մեզի ինչ կրնակսել Լևամի կարևորության մասին, այսինքն որ կարող հիմա, որ հանձնախումբի անդամ ես, գիտես ինչ կնշանակե Լևամի մասնակցիլ և ինչպիսի հիշադակներ կունենան ընդհանրապես աշակերտները և որ կան հաջելի մրցակցություն է դպրոցներում միջև, որ կկատարվի, այդ իմաստով որ ինչպես կարևորեք Լևամի կարևորությունը։ Անձնապես ես նախկին խաղացող եղած եմ հայկական վարժարանի, իսկ… Որ մարզաձևը։ Ես բասկետ, ֆուտբոլ, գարչվասկ, բոլորը մասնակցած եմ, բայց հանձնախումբի անդամը լալը դարբեր ֆուտբոլցալություն է։ Գտեսնանք, այսինքն շաբաթ կիրակի օրերը աշակերտները, ծնողները կսպասեն, այսինքն նույնիսկ խաղ ունին կամ չունին, կուզեն գալ դիտել իրենց բարեկամները, ընկերները միասնաբար, նույնիսկ դնորությունները կսկակ, այսինքն խանտավորված են և կուզեն Լևամին մաս կազմել։ Անպայման, որովհետև բոլորս էլ այդ անոփորուք հայկական դպրոց կացած են, մխտելով որ հայկական դպրոց կացած են, անպայման, եթե նույնիսկ մրցումներու չեն մասնակցած, մտնոլորտը մտկերնի մնացած է, իմ ալ մտքս մնացած է օրինակի համար, ինձ դպրոցս էլ իր մասնակցությունը կբերեր օրին, ես Սոֆիա Գերտայի, չեմ գիտի հիմա ուր գլան, հիմա խոսինք անոնց մասին, Սոֆիա գլային մրցումները, բասկետի մրցումները, վստահ գնիշես, ինչ խանտավարություն, բզդիկ թմբուկով գերտայինք, դպրոցը դպրոցի դեմ, առաջ մեր օրերում բզդիկ էր, վերջը մեծան տմ տմպուկներով գլային և յուրականչիր դպրոց, որ այսպես կնտակը գտներ խանտավարությունը և ետ կտետև վեջ վիճապանություն, այսպես գլային, կու տպրոցը, իմ տպրոցը, այսպես ինչ առողջ մխնոլորդ կստեղծեր, չէ, ադոր համար է, որ գսեմ, և այո, դագավին կստեղծի, այդ իմաստով ինչպես կարժե որեք Լևամի կարևորություն, իբրև մարզական ոգի, իբրև հայկական վարժարաններու միջև առողջ մրցակցություն և նաև այսօր երում քիչ մաս հերացայներն հերու մնալու ինքը հերացայներեն հերու մնալու, բայց թե այլ այդ միջոցը օգտագործելու, շատ ավելի դարաձելու Լևամի մտնոլորդը, հայդակիրները, արդյունքները, ուրեմն մեր ընկերային ցանցերու էջեր են, որ նույնիսկ այդ մեկ այս տարի շատ ավելի թափ տվինք այդ աշխատանքին, այսինքն հադուկ ասենք ենթ հանձնախումբը կամ սաբկոմիտիմը Լևամի հանձնախումբի մեջ, որոնք այդ բարդականությունը ստանցնեցին, շատ ավելի աշխուս ձևով, այսինքն նգարները և պետք եղած, այսինքն վիդյոներն ալ համատրելու և բադրաստելու, թե ալ համատրելու մեր էջերեն, նույնիսկ այդ մեկը ավելորդ խանտավարություն ստեղծեց, դպրոցներ այցելեցին, քիչմը հարցազրույցներ էին կամ բզդիկ, այսինքն մեջբերումներ դնորենները, մասնակցողները, գիտեք, դարբեր, այսինքն թարի հետ ասենք կալելու կամ տեխնոլոգիայի արհեստագիտության հետ կայլ բահելու իմաստով։ Այո, և անոնք օգտագործելու մեր օգուզին անշուշտ։ Իշահ Լևամի, իշահ ասենք հայկական վարժարանում մեջ տեղի ունեցող մրցաշարքերում, լավ, խոսինք քիչմը գազմագերբական աշխատանքներում մասին, ինչպես կսկսի Լևամի ծրագիրը և ամեն տարի, որ կսկսի, երբ որ թվականը նկատի ունենաք և ինչպիսի պատրաստություն է, հետաքրական է քիտնալ, ես ուրմը չեմ դեղակ չեմ եղած, ինչպես կպատրաստեք Լևամի ծրագիրը, այսինքն նամակներ գուղվին, դպրոցներ, ինչպիսի քայլերու
գտի մեկ։ Ինքն նախ եւ առաջ այս տարի մանավանդ բաներին, որ այսինքն սկսենք մարզանքները, որ անցը առանց, ասենք խմբային աշխատանքի անհատորեն գրնակալ անհատական մրցումներ, այո։ Այո, ասենք ջադրագը կամ պինպոնը։ Այդպիսով, այսինքն դպրոցերը ներս վարանեն ներս աս Լևամի քաղաքը քիչ մը կսկսեն պատրաստվելու հարցերու բասկետի եւ պիդելա ֆուտբոլի եւ պիդելա եւ փորձեր արդեն մարզիկներուն եւ մարզիկներուն հետ կսկսեն։ Շատ լավ։ Գալով ինչպես գտա աշխատանքը նամակներով գտա նախ մեկ հատ մարզիկներուն հետ ժողովում ընդանուր բացադրելու օրենքները ինչպես են, քանի խումբ պիտի մասնակցի, այդ ձևով ետ նամակներով կդերգացնենք, որ այս օրը շաբաթ օրը ենք այս խաղերը կան, արդյունքները անցյալ շաբաթը ասում էին եւ ասանգով ընդացկարնի, չէ՞։ Ընդացկարնի, այո։ Սոցիալ մեդիայի օգտությամբ։ Վստահ, վստահ, հիմա ապահասնենք հոնալ քուրտալար՝ պիտի հարցնեի, որ ինչպիսի մարզախաղեր կներարեն Լևամի մեջ, ասի որ մարզախաղերն է, որ ներառված են Լևամի մեջ։ Հիմա գիտեք, սովորություն դարձած խաղեր կան, որ այսինքն անպայման պետք է մաս կազմեն, ինչպես որ արդեն Վարդանը հիշեց, անհատական թե խմբային, ուրեմն այս տարի չի գրցանք բոլորը ներառել, բայց ծրագիրը որ կալ դարի արդեն ինչ որ առաջ գլային անոնք յետ, այսինքն ներառենք մեր հայդակրի մեջ եւ եթե գրնանք նոր մարզաձևերալ ավելցնել, բայց այդ մեգա այսինքն ավելի երկար ժամանակամիջոցի մասին կխոսվի, ուրեմն ջադրակ, պինպոն, ատլետ կամ տաշտային խաղերը հեծելարշավ այս տարի կամ հեծիկի մրցումը յետ գրցանք, այսինքն շատ հաճոխ ձևով անցյալ շաբաթավերջին գազմագերբել, բասկետ եւ մինի ֆուտբոլ, ուրեմն գմնա դագավին կրոս կանտրի որ գլար վասկի մրցումը, չեմ գիտեր եթե պետք է հայտնեմ կալ դարվա կաղապարները կամ անագնգալ ծկենք, որ եվ որ այսինքն ավելի լավ ձևով համատրենք։ Հիմա ուրիշ պամնագա բադրաստության աշխատանքներում մեջ, որ մենք միշտ կործակցինք, այսինքն մեր լահումենիտմենի ներգայացիցիչ հադուկ մարզացևերու, այսինքն բադասխանոդուներուն հետ, լա պինպոնի բարակային կյուրլարան, լա ջադրագ եղբայր էլի Հուլիշյանը, գամ եթե մենք ուղագի մեր հանցնախումբի մեջ չունինք, այսինքն այդ մարզացևեն լավ հասկացող անցմը, տաշտային խաղեր օրինակ Գյուրմարիային հետ, եվ թեյալ անոնք հրավիրենք մեր հանցնախումբի ժողովին, որբեսի անդամներն ալ, քանի այս տարի գրեթե նոր դեմքեր էին, որոնք ինչպես Վարդան իշեց, նախկին աշակերտներ եղած են, սո իրենք ուրիշ փորձառություն ունին Լևամեն եւ գազմագերպչական աշխատանքը բոլորովին դարբեր ցիրկ եւ այսինքն գիտելիքներ պետք է ունենան, գամած կամած այդ բանն ալ իրենց մեջ այսինքն գրնանք զարգացնել եւ կբադրաստենք նոր սերունդներ, որ կորձը շարունակեն։ Իրենք պիտի շարունակեն։ Այդպես ուրեմն ժողովին կներգայանան կբացատրեն, ինչպես նույնիսկ այսինքն հադուկ օրենքներ գրնալ ալ ջադրագի, որ տեխնիկ բարեր կան, նույնիսկ որ գրնալ ալ ջանկերնու մեջ չէին լսած, ինչպես կլա տասավորումը, գեդատրումի հաշիվները եւ թե նոր գիտելիքներ, թե ալ այսինքն իրենց մեջբերումները, կաղապարներ, սոցիալ մեդիայի կձով մանավանդ, կպործենք ամենը միասին տասավորել։ Հիմա որ գբատմես, ես կմտածեմ ինչպիսի աշխատանք է, մենք կգարձենք, որ Լևամ գազմագերբել է դպրոց կերացային ես խումբը գուկա գմասնակցի, բայց ինչ աշխատանքի մասին գխոսիս, և լավ է, որ գխոսիք այս բոլորի մասին այսօր, որպեսի մեր ունգնթիրները, մեր ագնթիրները գիտնան, որ Լևամ գազմագերբել այնքան ալ թյուրին քործ չէ, և կուլիսներու ետին աշխատող մարդեր կան, անձեր կան, մասնակիցներ կան, լանանոն հոմենտմենի ընտանիքի անդամ, թե ընտանիքի անդամ են դուրս, որոնք կհավատան հոմենտմենի առաքելության, չէ, շատ կարևոր գործունեություն է։ Խոսենք այս տարվան Լևամի աշխատանքներում, հասավ իր ավարտին, Լևամը վերջացավ, մրցումները վերջացան, շաբաթը վերջին խաղերն են բասկետի մեծ եւ բզիկ աղջիկներում եւ դողոց։ Այո, շատ լավ, ինչպես կարժավորեք այս տարվանը, ինչպես ընթացավ, մասնակցությունը որքան էր, դժվարություններ ունեցաք։ Շիդագը, այսինքն անցնող մի քանի դարիներեն հետո բավական լավ գսեվեր, այսինքն ընդամում մեզ աշխատ։ Պաղտադած անցնող դարիներ ու շատ ավելի լավ էր։ Այո, մենք պորձեցինք մեր, այսինքն
Գարելին ավելին դալ, որ արտար ծևով խաղեր ըլլան հայկական վարժաներին մեջ, և մտնոլորդը, այսինքն գրցանք ստեղծել և խանտավարությունը ընել։ Կալով այս տարվա, այսինքն ֆուտբոլի մեջ գային մի քանի խումբեր, որ շատ լավ էին, գային, այսինքն խումբեր, որ գնալան նոր գազմվին գոր, բասկետի մեջ անույնպես, այսինքն շաբաթ օրը արդեն գտեսնակ, որ տարբեր մագարտակի խաղ է, և երթալեն առջև երթանգոր, և նույնիսկ գսկակ, այսինքն երիտասարդները կամ մանուկները շատ բաներ գիտեն մարզանքի մասին, ծնողները շատ դեգություններ ունին գրնալալ, որտեվ շատ գտիտեն գոր կամ առաջին տասակարգի խաղեր են սոշիալ միդիան անշուշտ, ասիգա լավ է, որ այս ընդհանուր սենք կիդակցությունը բոլոր դպրոցներն իրենց մասը, այսինքն հայկական բոլոր վարժարանները բերին իրենց մասնակցությունը, և մենք 14 վարժարան, այսինքն իրենց մասնակցելու բանը դված էին սիզոնի սկիզբը, բայց դպրոց մգամիան որ չմասնակցեցավ, ուրեմն գրցանք 13 վարժարաններու հետ տարբեր մրցաշարքերը ազմագերտել դպրոցներու հետ համագործակցությունը, և կենտրոնում նաև յուրաքանչյուր մարզիչի հետ, յուրաքանչյուր ուսուցիչի հետ կամ ագնկալությունները և հարցեր ունենք մենք, հիմա իրավարարները օրինակի համար Լևոնը դրամատրած կլ, այսինքն իրավարարները յուրաքանչյուր մրցումի ջադրագենը սկսյալ մինչև ֆուտբոլ, մինչև բասկետ, ինչ որ է կամ պինգ-պոնգ, բոլորն այդ իրավարարի հետ ընդհանրապես իրավարարով գործեն, չէ՞, դուք կդրամատրեք, ասես Լևոնը կդրամատրենք, մենք պետք է ապահովենք, բայց անշուշտ միայն հանցնախումբի անդամներով չէ, որ գրանք այդ մեկը ապահովել, ուրեմն ինչպես որ ասենք մեր մասնակետ, ասենք քույր կամ երեխաներու միջոցով գամ ֆեդերացիոններու հետ, այսինքն կորձակցելով այդ մեկը գաբահովվի, ուրտեղի գունենան մրցումները, որ դաշտի վրա գայացան այս տարվան ուրեմն մրցումները, այս տարի ուրեմն բասկետը Աղբալյան մարզահամալիրի դաշտներս, ֆուտբոլը Բողոսարիս, Հարբողոսարիս դաշտը, ատլետը ժամհուրի դաշտը, ուրիշ ինչ ունենք, ջադրագը Հրիփսիմյանց վարժարանը ներս, պինպոնը մորեն Աղբալյան պինպոնի սրահի մեջ, շատ լավ է, դա կկրական է, հեզելարշավ նալ դբայեի մարինային վրաներ, այո, ծովեզերիա կողմը, լավ, հարցումը այս տարվան մասնակցության ամենաշատ որ դպրոցը անակնկալի բերացեց իր մարզիկներով, բոլորն շատ լավերին վստահ եմ, բոլոր բզդիկները վստահ եմ, որ նաև իրենց կյանքի մեջ յուրահատուկ օրը պիտի ըլլա Լևոնի մասնակցությունը, բայց գար դպրոցը, որ այս տարի անակնկալի մատնեցեցի, չէի կսպասել, որ հաջողություն արձանագրե, գիտեք դպրոցը ավելի մարզացևմը մենք ներարեցինք ավելորդ, որ դպրոցներն առաջարկի հիման վրա սկսանք, այդ ալ աղջիկներու մինի ֆուտբոլներ, այդես հիմա շուպիտ ստայացեք ուր գլլա, և իրենք շեշտեցին, որ այդ մեկը ենենք արդեն գրծանք ձրակրեն ներս ունենալ, և անջարի խումպը հաղթեց, այո, անջարի չարաչվարժանք հաղթեցին, ասկյալ իրենց, բայց վստան, որ մույս խումպերն ալ շապլավ, այո, բավական խանտավարություն նստեղծա ձեր աղջիկներում, ինչլավ, ասիկա կարևոր է, դեսեք, դես մարզանքը նաև, մենք կմորնակ մարզանքը կգարձենք միան ֆիզիկականի հետ կապունի, մարզանքը դաստիարակություն է, մարզանքը գիտակցություն է, մարզանքը մարմինդ ավելի միտքդ հոգիդ կփարելավեք, ու հոգեգան աշխարհիդ կաստե, և կու մտային առողջության մեջ իր մեծ ներդրումը ունի, այսօր ադոր համար է, որ մեր բժիշկները գանցնարան ամեն ինչ առաջ քեզի գսեն, փամը չես ներ, եթե իջիր կալե, շարժե, չէ, փամը միջնես շարժե կոնե, և Լևոնի նաև գկարծեմ, որ թերագադարությունը հոսք կգայանա, որ առողջ մարմինով նաև սերունդներ պատրաստենք, ու առողջ մտքով սերունդներ պատրաստենք, ուրեմն ինչպես ցիկ 14-13 դպրոց իրենց մասնակցությունը բերին այս տարվան մրցումները այս շաբաթ գավարդին, իսկ ինչ կդրամատրվի մրցանակակիր դպրոցներուն կամ դպրոցին, թե մարզիկին ինչ կուտակ այս պարակային, մեդալներ կան, այո, մեդալներ կա, բաժակներ կան ընդհանուր խումբին և անհատապես մարզիկներուն, և ատկեզատ պիտի լա, այսինքն լավագույն մարզիկներուն ամեն մեկ մարզացևի մեջ, այսինքն ֆուտբոլի մեջ ամենաշատ favorite player-ի բանտրությունը կա, այսինքն այդպես favorite չէ, այսինքն best scorer, best scorer, best rebounder, best tournament-ի լավագույնները ոչ միան per game,
արդեն ամեն մեկ խաղի MVP-ի դերություն մնալ Ռադզեինք։ MVP։ Ուրիշ բան մնալ ինք անցյալ շաբաթ նույն հեդիկի մրցումին օրը All Stars event մերինք, որ թե բասկետի դարիկայիններու ցիրկերու կամ երեք էդի նշանակման բզդիկ մրցաշարքը եւ այլ All Star, այսինքն դարբեր վարժարանները գարձեք, ասենք լավագույն մարզիկները կամ այո, խմբված երկու խումբ իրար ուտեմ, ադիալ դարբեր այսինքն մթնոլորտը ստեղծեց, եւ Լևանը նույնիսկ ուրիշ բանալ հարաճբերավ, գիտեք, ընդհանրապես ակումբները գունենան իրենց համագիրներու ֆան կլաբը կամ բանը, հիմա Լևանը ունեցա դեբրոցները, այսինքն վարժարաններեն ներս ծնողները իրենք այդպիսի խմբագիր այո գազմած են եւ շատ օրինավոր ծևով դարած Ադի ավելորդ խանտավարությունը ստեղծած է տաշտերեն ներս։ Այսինքն ուտեն արդեն, ուտեն խաղվոր գլագ իրագի արդու։ Գիտի կաչալեր են իրեն ծավակները, իսկապես, ինչ հաջելի մտնոլորդ է, գիտեք, իմա մեր օրերեն և իմակվա օրերում որ կան պոխված է, բայց մտնոլորդը, այսպես հոգին սիրդը նույնը մնացած է, չէ, Լևամի, իսկ դարիքի չհարցուցի, որ դարիք են գրնան մասնակցիլ Լևամի և բոլոր դպրոցները, այսինքն, երբ որ նամակը կներգայացնեք, գրնան իրենց աշակերտները, այսինքն, որևէ դարիքի գրնալ մասնակցություն բերել, թե մրցում են գաղյալ է։ Խմբային դասավորում գա, այսինքն դարիկային, ինքը Լևամը 3 դարիքի ծևով սկսած է, կամ բաժնված էր, եթե կանոնակրային ծևով պիտի նայինք, դպրոցները ուրիշ էին ժամանակին, նախագրտարան զատ կար, միջնակարգ դպրոց, երկրորդական դպրոցներ, հիմա որ այդ գարույցները փոխված են քիչը, կարծես մենք ալ պետք է ավելի անոնց համեմատ փորձենք բաժնել, հիմա եթե գրնանք ետ 3 դարիքի խումբերու վերադառնալ եւ աշակերտներ ունին, այսինքն վարժարանները ամեն մեկ այդ երկու դարիկային բաժանումներուն, ինչու՞ չէ, բայց երկուքի բաժնելը քիչը ավելի իրենց հանկիստ ձևով, այսինքն կոնե գրնան պետք եղած տիվը մանամած խմբայիններու մեջ, քանի 12-ին 15 հոգի պետք է կոնե ունենան, որ հանկիստ խումբը ունենան, անանք որ 14 եւ վար եւ 15 եւ վեր այդպես բաժնված են, շատ լավ։ Վերջին հարցումս, մենք հետացեցի social media-ի մասին, դուք արդեն ակնարկություն ունիք, բայց կուզեմ ավելի, այսպես հավելյալ գերբով անդրադառնալ social media-ին։ Օրին, երբ որ Լևամի մրցումները կկատարվեին, մենք նկարները երկու շաբթի օրը առավելագույն աստագի էջ են գրնայինք տեսնել, դա մեծ բան էր մեզի համար, աստագի մեջ տեսնելը, չէ՞, Լևամի արդյունքները, բայց այս օրերուն social media-ն Վարգյանը, Վարգյանը նույնիսկ live, դուք մրցումը գալի, ես դու նստած ես գրնամ Լևամի որևէ մրցում դիտել, չէ՞, ամեն մարդ գրնա հետևիլ, գրնա լա, որ ետ կգրնամ դիտել, եթե վիդեոն դեղատրեցիք, բայց գրնամ դիտել, եթե նույնիսկ ես պիտի չերտամ խաղի։ Ասել գուզեմ, որ խանտավարությունը այո աշտին վրա իր տեղ ունի, ինչպես որ ծնողները կպատրաստեն, բայց նաև social media-ի վրա ներգայություն ըլլալ եւ բզիկները հոն դեսնեն ուրիշին սպասեն, չէ՞, հիմա որովհետեւ բադանիներու մեր ալկով, այսինքն ինքնակնահատականից ուր մնաց, երբ որ մեկը նկարը լայքն է, կամ փամը ըսե կրածի, կամ խոսածի մասին, կամ շեր ըն է, կամ բահ է, ասում բոլորը մենք կգարձենք, որ մեր վրա չեն, կաստեն, մանավատ բադանիներու վրա, որոնք վարժարանները իրենք ոչ միան աշակերտները, դպրոցներն ունին մրցակցության մեջ կմտնեն, որ մեր դպրոցին վիդեոն այսքան շեր ունի, ձեր դպրոցին վիդեոն այսքան դիդում ունի, ճիշտ եմ, չէ՞, լավ, այսօր մեջ ինչպես կգրցակ բահել ձեր հավասարակշռը, որ social media-ն օգտագործվի, բայց նաև ուշադիր լինենք, որ որովհետև հոն նաև bullying-ի են տալկվին բզդիկները, դպրոցները, ադոր մասին ալ գուզեմ անդրադառնանք, եղբայր Վարդան, թող դա ինձ իմ կարծիքը, այ գույալ կարծիքը պիտի դառնա, բրավո։ Ինքը social media-ն նախ իբրև ներգայություն եւ ասորերուս, այսինքն ծևով մը բետկեր, մանույնա դեն մենք այսինքն գործենք, որ բոլորին մասնակցեցնել, այսինքն բոլորին խաղերը, այսինքն նկար մտնել, վիդեո մտնել, կամ եթե որ հարցազրույցի մեջ կնենք, որ բոլորը բանանեն ներառված լան, այո, այո, աշակերտը կամ դնորենությունը կամ մարզիչը այդ կոմեն բուլինգը շատ կարևոր նյութ է, հուսանք որ չլար, բայց նույնա դեն, այսինքն բեկ չէ լա մասնավորապես, այսինքն բոլորը քույր եղբոր բարեկամ ասմտնոլորտը կա, կամ իրարու կճանչնան արդեն, եթե ոչ Լևամի պատճառով ծամտածան իրարու, այդ կոմեն սկամ
քիչ թե շատ ապահով ենք այս հարցեն։ Այսինքն at դուրությունը չկա ինչ որ ուրիշ տեղ դուրսը գերեվի կամ դեսը մերկով բարեպախտը բարսենք պարկասսո այդ բոլորը նախասկուշական բոլոր քայլերն ալ առնելով հանդերց ինչ է գարձիկը այս իմաստով որքան կարևոր կդեսնես social media-ն լեվամի մեջ ինչպես որ արդեն վարտան ասա որ մենք փորձեցինք բոլոր վարժաններու աշխատանքները նույնիսկ ոչ միայն մրցումներեն խաղեր այսինքն իրենց դպրոցներ այցելելով իրենց մարզական բահերու աշխատանքը եւ պատրաստությունները հավասարաբես փորձել այդ ցուցադրել հիմա բուլինգի կաղապարը նույնիսկ վարժարաններեն ներս կամ ակումբներեն ներս քիչմա ասենք շատ sensitive սկայն եւ հարցման է մարզանքը ընդհանրապես միջոց մնե որ այդ մեգը պարադե ոչ արիտ ըստեղ ձևոր հիմա գրնա մեկ աշակերտ նույնիսկ քիչմա ասենք ներվի ջանի մատնել որ արդյունքի հիման վրա այսինքն ես քեզ մելավ արդյունքը բերի տուն ինձ մելավ չէ առողջ մտնոլորտի մեջ ինչու ոչ ընդհանրապես մարզանքը եւ այսինքն արվեստը օգտագործվին այսպիսի հարցեր բարադելու ուրեմն եթե մենք գրցանք այդ մեկը նույնիսկ եթե ասենք ծրագրված ծևով չնել գրցանք ասել եթե ուրիշ պամնալ իրակորձել և ինչպես որ ասավ անցեր որ իրար չէին ճանչնար մի ադեղ բերել նույնիսկ հանցնախումբի անդամները այսինքն 12 հոգինոց 11 էինք վերջը անցմնալ միացավ ուրեմն 12 հոգինոց հանցնախումբը միասին այսինքն երդասարտ այդ աշխատանքի մտնոլորտի մեջ բերելը նույնիսկ ադի մեզի հաջողություն է այո ուրեմն անգախ իր մտային նաև հոգեգանը ինչ որ աշխատանք կդրամատրվի բզդիկներուն աշակերտներուն հայ վարժարանները իր արգը միացնե այսպես նաև մարզական մտնոլորտի մեջ առողջ մտնոլորտի մեջ կբայ նաև գենտատրեմ երգարամի այսպես իրենց հիշողության մեջ պիտի ներառվի անպայման լևամի խաղերը եւ ինչ որ կգադարեք դուք այստեղ արդեն ինքնին բարի գործ է որ օգուտը այս պարակային աշակերտին է դուք աշխատիկ կգործեք ձեր գարելին գնեք որբեսի հայ աշակերտը օգտվի ամեն իմաստով եւ վերջավորության իրենք ինչպես որսիկ ձեր խոսքի մեջ իրենք պիտի շարունակեն ձեր գործին դա ասած որ պատրաստված սերունդը իրենք լավապես ներկայացնեն լևամը եւ ինչու ոչ տարիներու ընթացքին շարունակվի շապատ կդեսնվինք շապատ ուրեմն վերջին խաղերն են վերջին ավարտական խաղը ուր պիտի լա հիշեցուցեք Աղբալյան մարզահամալիրը Աղբալյան հոմանատներ մարզամշակութային համալիր 11 ուգես որ դաշտին վրա Աղբալյանի բասկետի դաշտին վրա գնանք էլ որ ովքերի բերի մրցին իրար ուտեմ սոցիալ մեդիայի վրա արդեն համատրված է գալ շատ լավ ովքե մրցումը որ խումբերը բերի մրցին Ավարտական խաղերն են իրականության մեջ Լավ հարց է հարցը ուրեմն 4 խաղեր դպրոցները իրար ուտեն բիդի մրցին հարց չէ սիրել լինել գրնանք սոցիալ մեդիա գրնանք լայվ գրնան լայվ դիտել թե իդ կգրնանք Ադի պետք է այսինքն գխոսենք արդեն ադոր մանրամասնության մասին նայն ինչպես դասավորել Եթե լա մեզի լուր գնեք արդեն մենք ալ գսենք մեր ուղին ու հաջողություն կմաղթենք բոլոր վարժարաններուն մի հրամեցեք խաղերեն վերջալ մենք ունենք մրցանակապաշխումի այսինքն հանտեսը Պագման հանդիսություն, լա անհատական խաղերու ընդհանուր դասավորման բաժակները վարժարաններուն, լա խմբային խաղերու։ Այո, բոլորին, ուրեմն մրցանակապաշխությունն ալ դեղի բիջի ունենա խաղերեն յետքը։ Շատ, նորեն Աղբալյանի մեջ, Աղբալյանի մեջ։ Շատ լավ, Սելներ Քուիրթալար, Սելներ Պեպեչյանը մեր զրուցակիցներ, Հոմենտմենի Լիբանանի շրջանային վարչության անդամ եւ Լևամի ներկայացիչ։ Իսկ եղբայր Վարդան Նարեկ Չիբելյանը Սելներ, Լևամի անձնախումբի անդամ։ Ձեր վերջին խոսքը մեր ուղդիրներուն։ Նախ ես շնորհակալություն կհայտնեմ անձնախումբի բոլոր անդամներուն, քանի որ իրենք այսինքն շաբաթ գիրագի եւ շաբթվա բոլոր օրերը եւ ժամերը դրամատրած էին Լևամի աշխատանքին այս տարվա ընթացքին, մեզի օժանդակ եղող բոլոր անդամներուն, դարբեր մրցանակներու, մրցաշարքերու ընթացքին եւ այսինքն մեզի բարեկամ, ասենք նվիրադու կամ օգտակար եղող հաստատություններունալ։ Բարձ կգատար բոլորին։ Եվ բոլոր ընտանիքներուն, ծնողներուն, դնորենություններուն եւ մարզիչ եւ մարզական պատասխանատուներուն, քանի իրենց ալ աշխատանքն է, որ այսինքն մեջտեղ գուկալի վամի ընթացքին։
Մրցումներում վստահ եմ դնորեններ ալ գային, չէ՞։ Մրցախաղերուն վստահ ներգա են գկաչալերեին, ադալ ի՞նչ քերեցիկ մտնոլորտ է դեսնեք պատասխանում, նայ աշագերտին համար ի՞նչ հաջելի է դեսնե իր դնորենը կամ դնորենուին։ Դե դիսցիպլին մը բանեցնելու։ Հա, կամ վախնամ, այսպես իրար անցած եք, դես վախնա կամ ուսուցիչնալ դնորենն ալ գիտեք, ապա բանը պիտի բահե իր ուժը, նա մեծեք։ Աշագերտ զնող դնորեն Կովկովի։ Կովկովի նստերեն, ի՞նչ լավ ընդանեկան մտնոլորտ։ Տեսեք ինչ-ես գմիացտեք ընդանեկան մտնոլորտ կստեղծել լավամա։ Վերջին խոսք ունիք։ Սածին բեսկուր տալարին փորձարությունը ես իբրև հանցնախումբի անդամ շատ ավոր էր, հուսամ կրցանք լավ մտնոլորդ մը ստեղծել հայկական վարժաններուն մեջ և աշագերտներուն միջև, և այսինքն հուսամ լավ էր և խոստանք ավել լավերուն կալդար, վա նոր մարզացևերով։ Շատ լավ, կալդարի ուրեմն աստված ուզեն նորեն գխոսինք, թե ինչ են ծրագիրները, կներկայացնենք այս անգամ հաջորդ տարի, աստված ուզե, լավ պայմաններում մեջ, ավելի լավ պայմաններում մեջ, հաջողություն ցեզի, բարի եկածեք։ Եվ սիրելիներ, մեր հաղորդումը հասավ իր ավարտին, քեվո շնորհակալություն, ցեզի կմիանա Նատալին հիմա սիրելիներ ցանի հաղորդավար, իսկ առավոտյան ժամը 7:00-ից ցեզի հետ հուրին, բարի առավոտ, բարի օր ձեր բոլորին և ցտեսություն։